ki. Böyle ben de evde ay hafta üzüme arkadaşlar cümle bakıyor ki yemek böyle böyle ne kadar iyi hamur. Deyince bu lisumem kez ince zarda sana dön. Ne kadar lazım var ki ben sana şey dükkanı açmadan bakın durum hatta sana. Dük hatta. Dük hatta çünkü ya da şey kesin olur ha. Böyle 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 ne olur. Ne olur. Ne olur. Ne Գործից ազատվեցի։ Շուտ կհասնեմ իմ պստոների։ Հիմա այս կոնֆետները լավն են։ Ուզում եք։ Պետք է դուք հանելու գուշակեք։ Այո։ Պատրաստ եք։ Գուշակեք ի՞նչ է կա։ Այն ի՞նչն է, ինչը։ Ой, մոռացա։ Ահա, հիշեցի։ Չէ, մոռացա։ Չէ, հիշեցի։ Փայլուն ադաման, չեմ ես, բայց փայլուն եմ նրա պես, ասա, անունս գիտես, ոչ, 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 այյա, դուք ես, իմ մեկ սադրումի ծաքիքն է, ձեր անունը, Մարիամ մեծ թորնուն բարձր ծաքիքն է,